Վերջին տարիներին Հայաստանում նկատելի է եկեղեցաշինության զգալի առաջընթաց։ Ասում են հայը որտեղ է լինի կկառուցի իր եկեղեցին։ Հիմա ես նորաբացի Սուրբ Աստվածածին եկեղեցում եմ։ Սա իմ ամենասիրելի վայրն է մեր համայնքում։ Ես Հասմիկ Եղոյանս 2011 թվականից ապրում եմ նորաբաց համայնքում։ Ինչքան էինք փափագում, որ մեր եկեղեցին ունենանք, ու վերջապես 2014 թվականին կառուցվեց մեր եկեղեցին Գարեգին II վեհապարին օրոք։ Ես շատ եմ սիրում Տիրամորը։ Գրիգոր Նարեկացին Աստվածազնին անվանում է երկնքի թագուհի, և Աստվածազնին ուղված ոչ մի բարեխոսական աղոթք չի մնում անպատասխան, ու ես մշտապես գալիս եմ այստեղ խնդրելու ու աղաչելու Տիրամոր բարեխոսությունս։ Աստծուց նվեր է մեզ այս եկեղեցին, և մաղթանքս է, որ եկեղեցաշինությունը շարունակվի հայոց երկրում և յուրաքանչյուր համայնքում։